Their foreign minister. Angazhuan para në kryes të harar. Their friend. I Sreri Enker, i taksume. Por im amë të hajastan. Të rionë në më harafajin kofka, si jebë të kjerë kri hamar, xist larvat me zhaman e ka hatpacum. Harafajin kofka, sum jef të rëtë ashtë gjanum. Im ajci në patak në nah jeva raq, hajtner Norvegja i patrastaka mutjune, satarelu haj zhoovërtin. Urach këllinej avri lav haskanalu jerkrum, jef të rëtë ashtë gjanum, diroh i ravi qaka. Այս դժվարին ժամանակներում, ինչպես նաև ամրապնդելու մեր երկու երկրների միջև հրաշալի և ընկերական երկկողմ հարաբերությունները մեր ժողովուրդների միջև։ Երևան իմ այցի ընթացքում կհանդիպեմ վարչապետի և ազգային ժողովի նախագահի հետ։ Միևնույն ժամանակ իմ հարգանքի թուրքը կմատուցեմ ծիծեռնակաբերդի հուշահամալիրում, նաև կհանդիպեմ քաղ հասարակության ներկայացուցիչների հետ։ Մեր երկու երկրների դիվանագիտական հարաբերությունների 30-ամյակն է այս տարի, սակայն մեր կապերը շատ ավելի հին են, քան դա, և դրված են ամուր մարդասիրական և ժողովուրդների միջև բարեկամական հիմքի վրա։ Ինձ համար մեծ պատիվ է իմանալու, որ Ֆրիտյոֆ Նանսենը ճանաչված է և դեռ հիշում է Հայաստանում 100 տարի առաջ փախստականների հետ կատարած իր աշխատանքի համար։ Ճանապարհին Սպիտակում հիվանդանոցի մոտ կանգ առանք, մինչ Երևան էինք ճամփորդում հիվանդանոցի առջև։ Մեծ ակնկալիքով սպասում եմ Նանսենի հուշահամալիրը տեսնել ապագայում, շուտով։ Ուստի, մեր ճանապարհին Թբիլիսից մինչև Երևան այսօր առավոտյան հնարավորություն ունեցա պարզապես զմայլվելու հայկական բնաշխարհի գունագեղ աշնանային գույներով։ Երախտապարտ եմ, շնորհակալ եմ սիրելի գործընկերոջս և իր թիմին այս ջերմ ցուցաբերած ջերմ հյուրընկալության համար։ Ինչպես արդեն իսկ ասացիք, իսկապես ունեցանք ծավալուն քննարկումներ, որտեղ ես վերահաստատեցի Նորվեգիայի պատրաստակամությունը, աջակցելու Հայաստանի ինքնիշխանության հաստատմանը և տարածքային ամբողջականության պահպանմանը, միջազգային հանրության կողմից ընդունած սահմանների ներսում, ինչպես նաև արտաքին քաղաքականության ուղղությամբ։ Մեր հանդիպման ընթացքում քննարկեցինք մի շարք հարցեր ներառյալ տարածաշրջանային աշխարհաքաղաքական անվտանգության համատեքստը, Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագրի նախապատրաստական աշխատանքները, Հայաստանի և Թուրքիայի միջև հարաբերությունների նորմալացումը։ Խոսեցինք մեր երկկողմ հարաբերությունների ամրապնդման հեռանկարների մասին, զբոսաշրջության և առևտրի մասին։ Դիտարկելու ենք, թե ինչպես կարող է Նորվեգիան աջակցել ժողովրդավարական բարեփոխումների գործընթացներին ի լրումն Եվրոպայի խորհրդի Հայաստան գործողությունների ծրագրի ֆինանսավորմանը, մեր ընդհանուր արժեքները, այն համոզմունքը, որ մեր հասարակությունները պետք է կառուցված լինեն ժողովրդավարության, մարդու իրավունքների և օրենքի գերակայության վրա։ Այս ամենը ամուր հիմք է հանդիսանում զարգացնելու մեր երկկողմ հարաբերությունները։ Շնորհակալ եմ։ Շատ շնորհակալ եմ եւ այժմ հարցի պատասխանի ժամանակ ունենանք։ Շնորհակալություն։ Գործընկերներ, հիմա ժամանակ ենք բացում հարցերի համար։ Առաջի հարցն Անե Սահակյան, ազատություն։ Շնորհակալություն, պարոն Միրզան, իմ հարցը ձեզ է ուղղված։ 3 Եվրամիության դեսպանները հաստատեցին, Հայաստան դիտորդական առաքելություն է գալու։ Ինձ հետաքրքրում է, թե Երևանը ինչ ակնկալիքներ ունի այս առաքելությունից, նրանց թիվն ու այստեղ գալու ժամկետները շատ մեծ չէ, սա հարցից առաջի մասը, եթե կարելի է կլրացնեմ։ Շատ լավ, ըստ էության մեր ակնկալիքները փոփոխության չեն ենթարկվել, մենք ակնկալում ենք միջազգային մասնակցություն, միջազգային դերակատարում
Հարավային Կովկասում եւ մասնավորապես Հայաստան-Ադրբեջան սահմանին խաղաղության հաստատման գործում, սա լայն իմաստով, իսկ եթե մասնավորեցնենք, ապա պետք է ասեմ, որ մեր ակնկալիքներն են, որ առաքելությունը որոշակի փաստահավաք մաս կունենա եւ այդ փաստերը կվկայեն, որ Հայաստանի պնդումները, որ տեղի ունեցել ագրեսիա Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ եւ կա ադրբեջանական զորքերի ներթափանցում ներխուժում Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածք, համապատասխանում են իրականությանը, բայց նաեւ իհարկե պետք է այս առաքելությանը վերագրենք հետագա նոր հարձակումների, նոր ագրեսիայի կանխման կարևոր առաքելություն եւ ինչպես արդեն սկզբում ասեցի, ավելի լայն իմաստով կայուն խաղաղության հաստատում։ Եվ ես հույս ունեմ, որ Եվրամիությունից եկող այս առաքելությունը վերակատարում կունենա այդ հարցը։ Որպես հարցի շարունակություն, թեման շարունակելով, ձեր ռուս գործընկերոջ հետ վերջին հանդիպման ընթացքում անդրադարձ եղավ նաև ՀԱՊԿ-ի կողմից դիտորդներ ուղարկելու թեմային, ուզում եմ իմանալ, որևէ զարգացում կա այս հարցում, եւ նաև որոշ տեղեկություններ կան, որ դիմում է եղել նաև ՀԱՊԿ-ին դիտորդների թեմայով, արդյոք Երևանը դիմել է ՀԱՊԿ-ին Հայաստանի սահմաններ դիտորդներ ուղարկելու համար, շնորհակալություն։ Այո, իրավացի է, քննարկվում է նաև մեր սահմանագծին, մեր հայկական կողմից, Հայաստանի Հանրապետության տարածքի կողմից, Հայաստան-Ադրբեջան սահմանին ՀՀԿ դիտորդներ գործուղելու թեման, շատ մոտ ապագայում մենք այս մասով եւս հստակություն կունենանք։ Ինչ վերաբերում է ՀԱՊԿ դիտորդներին, ինչպես գիտեք, մենք դիմել ենք կազմակերպությանը, որին անդամակցում ենք, եւ այդ կազմակերպությունը որոշում է կայացվել այսպես ասած նախնական դիտորդական կամ փաստահավաք առաքելություն ուղարկել, եկել են այդ պաշտոնյաները եւ իրենց արձանագրումների հիման վրա զեկույց են պատրաստել, զեկույցը ներկայացված է բոլոր անդամ պետություններին, քարտուղարությունը նաեւ զեկույցի հիման վրա այժմ որոշման նախագիծ է շրջանառել։ Մենք բանավոր քննարկումներով փորձել ենք հասկանալ մինչ այս պահ գոնե, երբ կարող է տեղի ունենալ ՀԱՊԿ խորհրդի, այսինքն բարձրագույն մարմնի նիստը, որտեղ երկրների ղեկավարները կարող են քննարկել նաև այդ առաքելության գործողում, նոր դիտորդական առաքելության գործողումը։ Այս փուլում ենք մենք այժմ, որոշում չկա, քննարկումներ կան, պետք է տեղի ունենա խորհրդի նիստ։ Նաև այս համատեքստում ուզում եմ ես ընդգծել, որ մեզ համար չափազանց կարևոր է իրավիճակի քաղաքական գնահատականը, որով հանդես կգան մեր դաշնակից պետությունները։ Մենք նախ եւ առաջ պետք է հասկանալ, որքանով է կազմակերպությունը ճանաչում այն իրավիճակը, որը որ կա, իսկ դա է ագրեսիա Հայաստանի Հանրապետության դեմ եւ ներխուժում Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը։ Շնորհակալություն։ Երկրորդ հարցի համար Հայկ Մագոյան, Ռադար Արմենիա։ Շնորհակալություն, ես հարցս ուղում եմ Նորվեգիայի արտաքին գործերի նախարարին, Տիկին նախարար, Հարավային Կովկասում նախկինում գործող անվտանգության ճարտարապետությունը զգալիորեն խաթարվել է, ինչ անմիջական ռիսկեր է պարունակում, ռիսկեր է ստեղծել Հայաստանի համար, որի տարածքային ամբողջականությունը խախտվել է, փաստացի խախտված է Ադրբեջանի կողմից, արդյոք արևմուտքը ռեալ և գործնական մեխանիզմներ ունի աջակցելու Հայաստանին ադրբեջանական ռազմական ագրեսիայի դեմ, նկատի ունեմ բացի կոչերից ու հայտարարություններից, որովհետև մենք տեսնում ենք, որ շատ դեպքերում այդ կոչերը որպես այդպեսին չեն ազդում Բաքվի վրա, կան այլ մեխանիզմներ, գործիքակազմ եւ դրանք իրագործելու պատրաստակամություն։ Շնորհակալություն։ Նորվեգի պես մի երկիրը, նրանք ընտրում են ՀՀԿ-ի պես կազմակերպությունների և ՄԱԿ-ի հետ համագործակցել, ուստի այս քննարկման կարևոր բաժինը Եվրոխորհրդի հետ եղել է, իդեմ մենք դա որպես շատ կարևոր հարց ենք բարձրացրել սեպտեմբերի 15-ին այս տարի։ Նորվեգը Եվրամիության անդամ չէ, սակայն շատ ակտիվ ենք ՀՀԿ-ի շրջանում և Մինսկյան խմբի մեջ։
Ուստի կարծում եմ, որ Մինսկի խմբի դերը իր ճանաչելու այս իրավիճակը, սա կանխարգելում է, որ երկու մշակույթերը իրար հետ աշխատեն որպես խմբային աշխատանք, ուստի շատ ուրախ ենք այն դրական ներգրավվածության համար, որ ԱՄՆ և Ֆրանսիայի համանախագահները ցույց են տալիս, դա կարևոր կլինի, ուստի մենք պատրաստական ենք, և սա կարևոր է, այս նոր նախաձեռնությունը սատարել է նախաձեռնությունները ՀԿ-ում հակամարտության հանգուցալուծման հետ կապված, Ադրբեջանի հակամարտության լուծման հետ, նաև այն ամեն առաջարկների հետևում է կանգնած, որ առաջարկվել է ՀԿ-ի գնահատման համար։ Thank you. Next question. Սպուտնիկ Լաուրա. Բարև ձեզ, հարցս ուղում եմ պարոն նախարարին, Արար Միրզոյանին։ Պարոն նախարար, երեք Թուրքիայի արտգործնախարարը հայտարարել է, որ Ադրբեջանը իրավացիորեն ասում է, որ Լաչինի միջանցքը և Զանգեզուրի միջանցքը պետք է ունենան նույն կարգավիճակը, և այդ առումով ևս մեկ հարց կուղեմ, նաև Թուրքիայի արտգործնախարարը հայտարարել է, որ պատրաստականություն է ավելի ճիշտ հայտնել ձեր հետ հանդիպելու հետ կապված, ինչ կարող եք ասել այդ երկու հարցի շուրջ, նաև ինչ պետք է անկնկալենք Թուրքիա, Հայաստան գործընթացի հետ կապված ապագայում, շնորհակալություն։ Դուք մեջբերեցիք հետևյալ կերպ, Ադրբեջանը իրավացիորեն ասում է, ես պիտի ասեմ, որ այս ձևակերպման մեջ մեծ չափազանցություն կա, Ադրբեջանը պետք է տեղեկացնեմ, այդպիսի բան չի ասում, և այդպիսի բան ասողները վստահաբար իրավացիորեն չեն կարող դա ասել, ես չեմ թաքցնի բանակցություններում Ադրբեջանը կամ Ադրբեջանի ներկայացուցիչները չեն պնդում և չեն առաջարկում ունենալ ճանապարհ, որը իդենտիկ կլինի Լաչինի միջանցքի, կունենա նույն կարգավորումները, ինչ Լաչինի միջանցքը, եթե պարոն Չավուշօղլուն իր կողմից այս կոմպոնենտն է մտցնում բանակցություններում, ապա երևի լավ կլինի իր անունից ասի, կրկնում եմ, Ադրբեջանը այդպիսի բան չի ասում, և չի էլ կարող ըստ էության իրավացիորեն որևէ կողմ այսպիսի բան պնդել, որովհետև կարգավորները տրված են նոյեմբերի 9-ի հայտարարությամբ, և հետագայում նաև բացվել են 2021 թվականի հունվարի 11-ի եռակողմ հայտարարությամբ, երկու հայտարարություններն էլ հրապարակային են, կան դրված երկրների պաշտոնական կայքերում, բոլորը կարող են ծանոթանալ, այնտեղ կա Լաչինի միջանցք, որը կյանքի ճանապարհ է Լեռնային Ղարաբաղի հայության համար, և կա հաջորդիվ տարածաշրջանի տրանսպորտային և տնտեսական ենթակառուցվածքների ապաշրջափակման թեմա, և այս համատեքստում նաև բուն Ադրբեջանի և նաև հետա խոսվում է Նախիջևանի միջև նոր կապուղու մասին, մենք այս առումով մեր դիրքորոշում բազմիցս հայտնել ենք, այն չի փոփոխվել, բոլոր ճանապարհները պետք է գործեն այդում, և գործողները այդում, և ենթադրաբար նոր կառուցվելիքները, եթե կլինեն այդպիսի, գործեն այն երկրների սուվերենության ներքո և օրենսդրության ներքո, որոնց տարածքով որ անցնում են։ Ես պիտի ասեմ, որ իմ սուբյեկտիվ ընկալմամբ այս առումով որոշակի առաջընթաց կա, և ես լավատես եմ, որ այս ուղղությամբ բանակցությունները առաջիկայում հաջողությամբ կարող են ավարտվել։ Թուրքիայի հետ մեր երկխոսությամբ մասով մենք ևս մշտապես բաց և հրապարակային ենք արտահայտել մեր դիրքորոշումը, մենք շատ գրգռված ենք երկխոսության հաջողությամբ ավարտմամբ, ավահայող երկխոսության հաջող ավարտով, և որևէ հանդիպում, որը կօգնի հասնել այդ հաջող ավարտին, իհարկե կարող է տեղ ունենալ, ես երբեք դեմ չեմ եղել այդպիսի հանդիպմանը։ Ուրիշ բան, ես կարծում եմ, որ այս հանդիպումների ընթացքում կողմերը պետք է անկեղծորեն և լուրջ քայլեր ձեռնարկեն երկրների միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման և սահմանի բացման։ Ես կրկնում եմ, պատրաստ եմ այդպիսի հանդիպման, հուսով եմ այդպիսի հանդիպումը ի վերջո շոշափելի արդյունքներ կգրանցի, եթե տեղ ունենա։ Շնորհակալություն, և վերջի հարցի հնարավորություն ունենք, ընտրեմ, ունենք, Անուշ Մուրադյան, ՀՄԿ։ Շնորհակալություն, պարոն նախարար, հարց ձեզ է ուղված, վերջի շրջանում ակտիվ դիվանագիտական շփումներ են ընթանում
Հայաստանի ու Ադրբեջանի պաշտոնյաների միջև, նախ ձեր հանդիպումներ Ժնևում Բայրամովի հետ, հետո Պրահայում քարակողմ հանդիպումը, այնուհետև Աստանայում եռակողմը, որն է հաջորդիվ, ինչ սպասենք հաջորդիվ և ինչ ակնկալիքներ կարող է ունենալ հայկական կողմը նման ակտիվ դիվանագիտական շփումներից։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, ես պետք է ասեմ, որ ըստ էության այո, վերջին շրջանում ակտիվ հանդիպումներ են տեղի ունենում և պետք է ասեմ, որ մենք պատրաստ ենք և ամեն ջանք գործադրելու ենք, որպեսի նույն ինտենսիվությամբ ակտիվ աշխատանքներ շարունակվեն տարածաշրջանում ի վերջո իսկապես կայուն և երկարատև և արդար խաղաղություն հաստատելու համար։ Այս առումով մեր ակնկալիքներ և մեր տրամադրվածությունը չի փոխվել։ Ուրիշ բան, որ մենք զուգահեռ այս բանակցությունների շարունակաբար տեսնում ենք Ադրբեջանի կողմից ոչ կոնստրուկտիվ, ես կասի առավելապաշտական պահվածք և նաև տեսնում ենք ուժի գործադրմամբ կամ ուժի գործադրման սպառնալիքով այդ բանակցությունների վրա ազդելու ցանկություն և փորձ, միայն այսպես և այդ համատեքստում և այս մեկնաբանությամբ եմ ես տեսնում նա Ադրբեջանի վերջին ագրեսիան, մենք գիտենք, որ նաև դրանից առաջ եղել է եւս մեկ ագրեսիա, դրանից առաջ եղել է եւս մեկ սադրիչ գործողություն եւ նաև հռետորաբանությունը։ Ես պետք է ասեմ, որ ակնհայտորեն այդպիսի գործողությունները չեն նպաստում կառուցողական մթնոլորտին եւ կառուցողական բանակցություններին։ Մեր համոզմամբ, այո, չնայած դրանց և շարունակելով մեր նախկին գործելաոճ և արտահայտելով մեր նախկին համոզմունքը, մենք կարծում ենք, որ վերջնական լուծումների պետք է հանգենք բանակցությունների սեղանի շուրջ։ Մենք պատրաստ ենք շարունակել այդ ջանքերը։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ։ Thank you very much. Thank you.